Anna? Աննա, ինչ որոշեցիր հագնես։ Ինչ։ Ասում եմ, ինչ որոշեցիր հագնես, ինչ ես կանգնել շշմել։ Չէ, չեմ շշմել, ուղղակի բան եմ մտածում։ Ես գնում եմ երեխու մոտ։ Ուհ։ Աննա, ուշանում ես, հագնվի։ Հա, մամ, հա։ Հեսա, շորս եմ հագնում։ Լավ, հագնվի։ Ինչ դեղատում սա, բան չեմ հասկանում։ Ասում ես, ինչ կապ ունես այդ ջեպկիրի հետ։ Ես ձեզ չեմ հասկանում։ Ասում ես, մորդ ամուսինն ա եղել։ Բացատրել եմ արդեն ամեն ինչ։ Ես իրավունք ունեմ քեզ 10,000 անգամ նույն հարցը տալու։ Մինչև չպարզեմ, որ դու ես ամեն ինչում մեղավոր չես։ Անի էր, չէ՞ անունդ։ Այո։ Անի ջան, դե հիմա ասա տեսնեմ այդ մելկի խուլիգաններին ինչի էր պահում քո տանը։ Ես ձեզ էլի եմ ասում, ես մորս հետ ոչ մի կապ չունեմ, ես իրա հետ չեմ ապրում, ուղղակի ինքը հիվանդ էր ու խնամքի կարիք ուներ, իսկ ամուսնու հետ ընդհանրապես կապ չունեմ, ու ես չեմ իմացել, որ ինքը անգամ Հայաստանում է։ Բա գիտեիր ուրա։ Մորս ասելով Ռուսաստանում։ Հա, ուզում ես ասես, դու մինչև հիմա իրան չէիր տեսել, հա։ Բնականաբար, եթե իմանայի, որ գնում գալիս է իմ տուն, ես ինքը ժայթ ունեմ։ Ինչի՞, նեղացրել ա քեզ։ Այսինքն իրան էլ մեղադրելու չի։ Այդ սիրուն աչքերը տեսել ա ու չի դիմացել։ Այդ էլ ու հանցագործություն չի։ Կներեք, եթե ուրիշ ոչինչ չունեք ասելու, ես գնամ, որովհետև չեմ եկել ստեղի Մարտակինը քննարկեմ։ Չէ, շատ բան ունեմ ասելու, շատ բան։ Դրա համար էլ ասում եմ, եթե ստեղ հարմար չի, կարող են գնալ մի գեղեցիկ սրճարան և զրուցել այնտեղ։ Կնստենք, մի գավաթ սուրճ կխմենք, խաղաղ պայմաններում կզրուցենք։ Ու վերջ։ Ինչին վերջ։ Մինչև համոզվեմ, մինչև ինձ համոզես, որ ես ամեն ինչ հետ կապ չունես։ Ես պետք է համոզեմ։ Բաղ, սիրուն ջան։ Լսեք, ուրեմն ես չեմ պատրաստում ոչ մեկին ոչինչ ապացուցելու, նամանավանդ համոզելու։ Ես ձեզ 1000 անգամ ասել եմ, որ ես կապ չունեմ։ Կարող եմ գնալ։ Դու գիտես։ Ինչպես տեսնում եմ, իրար հասկանում ենք ապտին։ Լսեք, եթե ձեզ թվում ա, որ ուղղակի սիրուն աղջիկ եմ ու գլուխս միայն բրիչոս կանելու համար ա, չարաչար սխալվում եք։ Այնպես չի, որ վախից կամ ձեզ հաջողանալու համար պետք ա ձեզ հետ ժամանակ անցկացնեմ։ Ես ձեզ բացատրեցի, որ ոչ մի կապ չունեմ ես այդ մարդու հետ։ Չնայած, կարող եք կանչել, կարող եք գալ իմ տունը խուզարկել, կարող եք ինձ ձերբակալել, այդ չէ ձեր գործը։ Ոչ թե սրճարան հրավիրելը։ Մեկ էլ մի բան, ինչ եք կարծում,
իմ մեղքն է շատ, որ առանց իմանալու մելկի խուլիգաններ եմ տանը սպահել, ինչպես դուք եք ասում, թե ձեր մեղքը, որ ինձ գործարքեք առաջարկում։ Հանի, Հանի։ Ցտեսություն։ Հաջողություն, Հանի։ Հուսով եմ ստիպված չեմ լինի 10,000 անգամ նույն բանը բացատրեմ։ Ես մինչև վերջ համոզված չեմ, որ դուք այս գործի մեջ չկաք։ Դա արդեն իմ խնդիրը չի։ Մեկը լավն ես։ Չգնանք։ Ուզում ես գնանք արդեն։ Ուղղակի տղա ես կարոտել եմ։ Ուզում քեզ մի բան ասեմ։ Ասա։ Այս դու տարունակ ժպտում ես։ Ուղղակի վստահ եմ, որ շատ լավ բան ես ասելու։ Չեմ պատկերացնում ինչ կլինի ինձ հետ, եթե դու չլինեիր։ Դու փոխել ես ինձ, փոխել ես իմ կյանքը, փոխել ես ամեն ինչ, ինչ որ շրջապատում է ինձ։ Հիմա ես գիտեմ ոնց են սիրում, ոնց են նվիրվում, ոնց են կարոտում։ Իսկ ես քեզ կարոտում եմ ամեն վարկյան։ Նույնիսկ այն ժամանակ եմ կարոտում, երբ որ կողքիս ես։ Ես էլ քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս։ Դու իմ օդն ես, դու գիտես չէ դրա մասը։ Այն միևնույնն է, ես ինչ էլ հիմա ասեմ, քիչ է, բայց Բայց ասա։ Ասում եմ։ Սիրում եմ լսել, ոնց ես խոսում։ Հազվադեպ ես խոսում, բայց որ խոսում ես, շատ լավ ես խոսում։ Կարևոր չէ, որքան հաճախ եմ խոսում ու որքան հաճախ եմ ասում, որ քեզ սիրում եմ։ Դու գիտես չէ, ասա։ Գիտեմ։ Գիտեմ, որ ամեն օր ինձ ավելի շատ ես սիրում։ Ճիշտ է։ Ճիշտ է, ու չեմ ուզում, որ երբեք մոռանաս դրա մասը։ Խնդրում եմ, մի մոռացի, լավ։ Եվ ինչ ես տենց ուշադիր ու հիացած ինձ նայեմ։ Աննա։ Սիրում եմ քեզ։ Լավ պրծանք, ես արդեն վախեցա, ինձ թվաց ուրիշ բան ես ուզում ասես։ Շատ-շատ եմ սիրում։ Ամեն օր կարող եմ ասել, չեմ հոգնի։
Բարի երեկոն։ Մայրդ քեզ հետ չի։ Տանը չի մայրս։ Ոչ։ Զանգել ես։ Ես նոր եմ եկել։ Դու տանը չես։ Մայրդ տանը չէ, Նարեկը տանը չէ։ Ես հիմա կզանգեմ մամային։ Կարիք չկա, ես ինքս կզանգեմ։ Դու որտեղ էիր։ Մի փոքր շրջեց ընկերուս հետ։ Ես կարծում որ բավականին ուշ է ընկերուհի հետ շրջելու համար։